Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն 2023-ի դեկտեմբերին ընդունեց բանաձև, որով արձանագրեց, որ Հայաստանի իրավապահ մարմինները արդյունավետ և օբյեկտիվ չեն քննում խաղաղ պայմաններում զոհված կամ սպանված զինծառայողների գործերը։ Փաստաթղթում նշված է նաև, որ տարիներ շարունակ ձգձգվող գործերը հանգեցնում են ապացույցների վերացման։ Փաստաբան Արայիկ Պապիկյանը հիշեցնելով այս մասին տեղեկացրեց, որ շուտով կանցնի նաև որոշ գործերի վաղեմության ժամկետը։ Նախարարների կոմիտեն այդ նստաշրջանում ընդունված Հայաստանի վերաբերյալ ընդունած Փաստաթղթով ամրագրել էր, որ մինչև 2025 թվականի հերթական նստաշրջանը կրկին անգամ անդրադարձ է կատարվելու Հայաստանում այս ոլորտում զինծառայողների խաղաղ պայմաններում սպանությունների կամ մահվան գործերով քննությունների արդյունավետության վերաբերյալ փաստական վիճակագրական տվյալները պահանջելու Հայաստանի Հանրապետության իշխանություններից։ Բանախոսները հայտնեցին, որ այդ բանաձևին կիս ներկայացվող փաստաթղթում հստակ նշված է, որ եվրոպական դատարանների կայացած վճիռներով 2007 թվականին սպանված Տիգրան Օհանջանյանի և 2010 թվականին սպանված Վալերիկ Մուրադյանի մահվան վերաբերյալ քրեական գործերը արդյունավետ չեն քննվել։ Ավելին, նախաքանության ընթացքին վերաբերող լուրջ թերություններ են արձանագրվել։ Ինչի՞, օրինակ, այս 5 գործերով որևէ մեկը չի կարճվել։ Այս հարցի պատասխանը միայն այն է, որ ուրեմն սպառված չեն այդ բոլոր միջոցները եւ պետությունները դա ընդունում։ Հակառակ դեպքում ինչի՞ չի կարճում քննչական մարմինը այս գործերը, չէ՞, որ եթե հակառակ դեպքում, երբ որ սպառված են բոլոր միջոցները ճշմարտությունը բացահայտելու, վարորդիական սողմանի ուղղակի պարտականությունը կարճել գործը, չսպառել պետական ռեսուրսը։ Ի դեպ, խաղաղ պայմաններում սպանված 5 զինծառայողի մահվան հանգամանքները բացահայտելու համար վարչապետի որոշմամբ տարիներ առաջ աշխատանքային խումբեր ձևավորվել, որոնց թվում են եղել ինչպես ասուլիսի բանախոսներ, այնպես էլ գործող դատախազ Աննա Վարդապետյանը, ով այդ ժամանակ բանախոսների վստահեցմամբ համակարծիք է եղել իրենց վարկածներին։ Խոսքը ժամանակին չկատարված քնչական գործողությունների, վարկածների անարժանահավատության ու չհիմնավորված ապացույցների մասին է։ Անցին ովքեր որ պետք է մեղադրյալ ներգրավեին, այնքան ուշ էին ներգրավել որպես մեղադրյալ, որ այդ ընթացքում լքել էին երկիրը, այսինքն մի փունջ խախտումներ էին լուրջ արձանագրվել տվյալ գործերով։ Գործեր կան, որոնցում քնչական մարմինները այնպիսի թերություններ են թույլ տվել, որ դժվար է դրանք անձեռնահասություն որակել, ասում են բանախոսներն ու ամփոփում շատ գործերով նախաքննական մարմինների աշխատանքում դիտավորության մասին խոսող փաստեր կան։ Տաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։